Da funktioniert nicht an der Kankurma. Jeweils der Memidjanski, jew Russastan, da schnutzen, ich denke, der Kerzrelen, wer schnagrer, wo Russastan, aber Ka, Rajarvi, Midjansk, Tramabanutionit. No in Berlin, Russastan, Aderbejani, het, Miasin, Heistanin, Arachaket, Sensait. Wo jete, Uzumek, Heis, Ajunaher, Paterasma, Kangni, Dukpetka, Antrek, Mesh, Arachaknerem. Որի մեջ ներառված է եղել Միջանցքը։ Սյունիքի մարզով Ադրբեջանի համար հատուկ նախատեսված ճանապարհ, որը Ադրբեջանը կկապի Նախիջևանի հետ։ Իրանը եւ Հայաստանը բնականաբար դեմ են, Իրանը իր անվտանգության մասին է մտածում, իսկ Հայաստանը անվտանգության եւ հետո երկրի գոյության ընդհանրապես։ Սա Հայաստանի Հանրապետության անվտանգության ողնաշարկը կոտրի, եւ դրա համար Հայաստանը առաջարկեց Ադրբեջանին տալ 3 անցակետ, Ադրբեջանին ապահովել այդ 3 անցակետը, եւ Ադրբեջան հրաժարվեց, ինչու, որովհետեւ իրենք Միջանցքից ավելին էին սպասում, կլինի Միջանցք ռուսների հետ։ Իրանական կողմը բազմիցս տարբեր ելույթների ընթացքում շեշտել է, որ իրենք դեմ են եւ դա Հայաստանի Հանրապետության ցանկությունը չէ, եւ Հայաստանն է իր երկրի տերը, եւ ինքը պետք է որոշումներ կայացնի, եւ եթե ինչ-որ մեկը կփորձի այդ որոշումների վրա ազդեցություն ունենալ, ապա գործ կունենա Իրանի հետ։ Ուզում ասել հետեւյալ, եթե Հայաստանը իր տարածքից քեզ հող չի տալիս, որ դու դա սարքես քո համար ճանապարհ, ուրեմն դու դրա մասին մոռացի, եւ դու չես կարող ստիպելով այդ ճանապարհը ստանաս։ Ռուսաստանը տարածաշրջանում կունենա խնդիրներ Իրանի հետ, եթե այդ պայմանավորվածությունները չկատարվեն, այսինքն Ռուսաստանը շարունակի պնդել, որ ոչ Ադրբեջանը պետք է ստանա Միջանցք, Թուրքիան այս Միջանցքից օգուտ չի տեսնում, որովհետև Թուրքիան գիտի, որ այդտեղ տեղակայվելու են ռուս զինվորները, եւ Թուրքիայի համար գերնպատակ է ռուսներին այստեղից հանելը։ Թուրքիան ավելի շատ ինքը ծառայում է եվրոպացիների եւ ամերիկացիների համար, ինչքան էլ որ եվրոպացիների հետ ունենան տեղ-տեղ անհամաձայնություններ ու որոշ երկրների հետ էլ վատ հարաբերություններ, միևնույն է, Թուրքիան իր դիրքորոշումը չի փոխել, եւ ինչպես 100 տարի առաջ իրենք աջակցում էին գերմանական բանակին, հիմա էլ աջակցում են ՆԱՏՕ-ական բանակին, եւ ինչ կա հակառուսական, իրենք դրա մեջ են, բայց այսօր Պուտինը Թուրքիայի ղեկավարությանը այսպես իր գլխի վրա է դրել, եւ այդպես Թուրքիայի ղեկավարության հետ կերտում են նոր փայլուն հարաբերություններ ըստ իրենց։ Իրենք մտածում են, որ դրանով կարողանալու են Թուրքիային սարքել իրենց բարեկամը եւ իրենց եղբայրը, բայց Թուրքիան իրենց մեջքի ետևից կարողանում է կազմակերպել խաղեր, որոնց մասին ռուսները գաղափար նույնիսկ չեն կարող ունենալ։ Իրանի համար այս ամեն ինչը իր սեփական տարածքային ամբողջականությունը պահելու նման խնդիր է, եւ Իրանը այս ամեն ինչը հենց այնպես չի թողնի, եւ Ադրբեջանը եւ Ռուսաստանը պետք է հաշվի նստեն նաեւ Իրանի հետ։ Իսկ Թուրքիան այս հարցի շուրջ շատ չի խոսում, որովհետեւ ինքը այլ պլաններ ունի, այնպես չի, որ հակա ռուսական պլանները լինելու են հայամետ պլաններ, բնականաբար Թուրքիան մնում է թշնամի, բայց եթե Ռուսաստանը պնդում է, որ պետք է Միջանցք տանք, եւ դա Հայաստանի Հանրապետության պետական շահերին դեմ է, ուրեմն Ռուսաստանը չի կարող համարվել դաշնակից պետություն, երբ խոսում է իր դաշնակցի անվտանգությունը ճեղքելու մասին։ Ադրբեջանին նման շռայլ առաջարկներ անելուց առաջ Ռուսաստանը չի մտածել Հայաստանի անվտանգության մասին, եւ Ռուսաստանի համար գերշահավետ է Ադրբեջանը եւ Թուրքիայի հետ ունենալ լավ հարաբերություններ, քան Հայաստանին պահել իր կողքին որպես դաշնակից պետություն։ Հայաստանը փոքր պետություն է եւ չի կարող Ռուսաստանի համար դառնալ անփոխարինելի, երբ խոսում ենք Թուրքիային կամ Ադրբեջանին Հայաստանի փոխարեն աջակցելու մասին։ Եվ այսպես ուշադրություն, հրատապ տեղեկատվություն, Լեռնային Ղարաբաղում արտակարգ իրավիճակ է տեղի ունենում, որը պետք է ամբողջ ժողովուրդը իմանա, որովհետև սա վտանգավոր է բոլորիս համար։ Եվ Ռուսաստանի Դաշնության նախագահի
Սա նունդներ, Ղարաբաղում մեծ պլակատի վրա Պուտինի նկարներ, գրեթե մեկ քաղաքի չափ Պուտինի նկարը այդպես տպել, բերել, պահում էին և երկնքից նկարը հանում էին այդ ամեն ինչը, որ սիրելի Պուտին շնորհավոր քո ծննդի տարեդարձը լինես Լեռնային Ղարաբաղի կողքին, ինչպես որ եղել ես։ Ռուսաստանի Դաշնությունը թե ինչպես է եղել Լեռնային Ղարաբաղի կողքին, դա չգիտենք, սա քծնանք է, քաղաքականություն է։ Ղարաբաղի ժողովուրդն էլ ինքը գիտի, որ Պուտինը հույս չէ ուղղակի վերջին փրփուրներից է փորձում կախվել, իսկ թե դա սխալ է թե ճիշտ, բնականաբար դա ճիշտ է, որովհետև եթե նույնիսկ դա Ղարաբաղին տալու է փրկություն, հայ ժողովրդին այդ տեղի տալու է կյանք, անվտանգություն, ով ուզում է լինի, թող գնան իրա հետևից, միայն թե Ղարաբաղը չընկնի ադրբեջանցների ձեռքը, թող ռուսը պահի։ Իհարկե հասկանում ենք, որ Ղարաբաղում ռուսը երբեք ոչինչ չի արել, ինչ արել է հայ զինվորն արել ու գեցեն մեր բանակի տղաները, և պետք էր շնորհակալություն հայտնել նրանց և զոհվածին ծառայողների ծնողներին, որ հայրենիքին նման սերունդ տվեցին, բայց հասկանում ենք, որ զոհված ինձ առայողները և Հայաստանի բանակը այլևս հնարավորություն չունի և ի վիճակի չի լինի պահել Ղարաբաղը։ Վերջին հույսը Ռուսաստանի Դաշնության կազմի մեջ մտնելն է, որի համար պայքարում են Լեռնային Ղարաբաղի իշխանությունները։ Չգիտեն Կարայի Քարությունյանը ինչ է մտածում ես ամեն ինչի վերաբերյալ, բայց նա հազվադեպ ինչ-որ ակնհուսական բաներ էր անում, հետո դա շատացրեց, հետո դա թողեց, ու հիմա արդեն ինքը Մոսկվա է գնում, Մոսկվայից գալիս է, ինչ-որ երևի հրահանգներ է ստանում, հրահանգներ է տանում, բերում, փոխանցում, ստանում, ու այդ ամենը իհարկե տեսնեն, թե ինչա լինելու վերջը, տեսնեն, թե Լեռնային Ղարաբաղը կյանք ունի, թե կյանք չունի, Ադրբեջանի հետ բանակցելը բարդ է լինելու, Ադրբեջանից Լեռնային Ղարաբաղ վերցնելն ու պահելը նույնիսկ Ռուսաստանի համար գլխացավանք է։ Ռուսաստանի Դաշնությունը թե ինչ է ասում, դա մենք չգիտենք, բայց իրենց համար հիմա հրճվանք է, երբ նայում են կողքից, տեսնում են, թե ինչպես է Ղարաբաղի ժողովուրդը աղաչում, որ մտնի Ռուսաստանի կազմի մեջ, ու երևի թե մտածում են, որ մի օր էլ Հայաստանի ժողովուրդն է այդպես Ռուսաստանին աղերսելու, որ խնդրեն, աղաչեն Ռուսաստանի Դաշնության կազմի մեջ մտնելու համար։ Դա երբեք տեղի չի ունենալու, Ռուսաստանի Դաշնությունն է այսօր փնտրում նորմալ կայացած երկիր, որ մտնի իր կազմի մեջ, սա այսօր ասում ենք նրա համար, որ Ռուսաստանը պարտություն է կրում Ուկրաինայից, ամբողջ աշխարհի սահմանափակումների ու սանկցիաների տակ է մտել, և ռուսաստանցու համար Ռուսաստանը դարձել է դժոխք, իսկ ռուսաստանցին ինքը մեր պես ամեն ինչին հարմարվող ու սովորող ազգ չի, դրա համար էլ միլիոններով լքել են իրենց հայրենիքը նեղության ժամանակ, երբ պետք է կանգնեին հայրենիքի կողքին, անկախ նրանից Ռուսաստանի իշխանությունը և բանակը արդյոք ճիշտ է թե ոչ, ամենայն դեպս կա հայրենիք, որը եթե վտանգվում է, ուրեմն դու ևս վտանգված ես։ Փախստականի նման լցվել են ամբողջ աշխարհով մեկ, և այդ ամեն ինչը իրենց համար նորմալ երևույթ է, կգան Հայաստանում մի քանի ամիս, կմնան, կռիվը կպրծնի, հետ կդառնան։